Շնորհակալություն Լիլիթ Մինասյան Շնորհակալություն հարգելի կառավարություն հարցս ուղղում եմ արտաքին գործերի նախարար Արարատ Միրզանին Պարոն նախարար վերջերս Երևանում անցկացված հապգագատնաժողովի արդյունքներով Հայաստանը չմիացավ մի շարք փաստաթղթերին որոնք ուղարկվեցին լրամշակման Կխնդրեմ նշեք ինչ փուլում է լրամշակման գործընթացը եւ Հայաստանն ինչ ակնկալիքներ ունի այդ փաստաթղթերից Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Մինասյանը։ Դե ակնկալիքը մեր մեծ հաշվով բոլոր հնարավոր գործընկերից մեկն է հասկանալի կոնտեքստում, հա, իրադարձությունների տարածաշրջանային եղած եւ կամ ենթադրյալ իրադարձությունների կոնտեքստում ակնկալիքը մեկն է արձանագրել հստակորեն այն ինչ տեղի ունեցել, իսկ դա է Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք ներխուժում, քաղաքացիական ենթակառուցվածքների թիրախավորում եւ այլն եւ այլն։ Եվ ըստ այդ ակնկալիքի դա է արձանագրում այս եղելության, արձանագրում այս փաստի եւ դրան բխող գործողությունների ձեռնարկում։ Տվյալ դեպքում, երբ խոսում ենք ՀԱՊԿ-ի մասին, պետք է հատուկ ընդգծենք, որ ՀԱՊԿ-ը դա ռազմաքաղաքական դաշինք է, որտեղ պետությունները պայմանավորվել են եւ ստորագրել են այդ պայմանավորության ներքո պայմանավորվել են պաշտպանել միմյանց տարածքային ամբողջականությունը, պաշտպանել դիվանագիտական, քաղաքական եղանակներով, բայց եթե հարկ լինի, նաեւ պաշտպանել ռազմական ճանապարհով։ Եվ ահա մենք ակնկալում ենք, որպեսզի ՀԱՊԿ-ի մեր գործընկերները այս ոգով վերաբերվեն նաև ընդունվելիք որոշումներին, ինչը ցավոք այդպես չէր ընկալվում եւ այդպես այդպիսի վերաբերում չարժանացավ մյուս երկրների կողմից, այժմ աշխատանքները շարունակվում են։ Արձագանք Դրանից հետո ՀԱՊԿ-ի արձագանքների, ՀԱՊԿ-ից եկած արձագանքներից հասկանում ենք, որ առաջարկ է եղել Հայաստանին ինչ-որ տեսակի օգնության, խնդրեմ մանրամասնեք այդ օգնության բովանդակությունը։ Շատ լավ։ Այո, քննարկվող որոշման մեջ, իթիվս այլ միջոցառումների եւ միջոցների, քննարկվում էր նաեւ Հայաստանին, դիտարկվում էր նաեւ Հայաստանին ռազմատեխնիկական օգնություն ցուցաբերելու հարցը, բայց կրկնում եմ, մեզ համար առաջնայինը քաղաքական գնահատականներ, արձանագրումը մեր դաշնակիցների կողմից, որ տեղի ունեցել ներխուժում Հայաստանի Հանրապետության տարածք։ Այնուհետև կարող ենք դիտարկել մնացած միջոցները, քաղաքական ճանապարհով հարցի հանգուցալուծում, այսինքն ադրբեջանական զորքերի հետ քաշման ապահովում, ռազմատեխնիկական օգնություն, այլ միջոցառումներ։ Այո, ձեր նշածը այդպիսի այդ ենթադրյալ միջոցառումների շարքում էր։ Որոշումը չի ընդունվել եւ այժմ արտաքին քաղաքական գերատեսչությունները պետք է շարունակեն աշխատել, տեսնելով որտեղ է հնարավոր գալ ընդհանուր այդ տարի։